Նոյեմբերի 24-ին 2024-րդ թվականին Փանարմենիայում կցուցադրվի Մարդամեքենա սերիալի հինգերորդ մասը։ Կենտրոնում կրկին է Այքը, բլոգերը, որը վարում է իր սեփական ալիքը, պատմում է իր մեծ ընտանիքի մասին, փոքրիկ բնակարանում, որտեղ ապրում են յոթ մարդ, միշտ տեղի են ունենում անհավանական իրադարձություններ, քանի որ յուրաքանչյուր ընտանիքի անդամ ունի իր բնավորությունը, ավելի շատ այն է, երբ խառնաշփոթի մեջ խառնվում են ավագ ծնողները, ովքեր հետևում են ավանդույթներին։ Այս անգամ Այքի ընտանիքում սկսվում է մեծ խառնաշփոթ։ Բոլորը պատրաստվում են ապագա փեսացուների ժամանմանը, ովքեր ցանկանում են տեսնել Այքի ավագ քրոջը՝ Շողակաթին, իրենց հարսնացուի կարգավիճակով, սա ուրախություն է պատճառում բոլորին, քանի որ աղջիկը արդեն 25 տարեկան է։ Այս հնարավորությունը բաց թողնելը անհնարին կլիներ, Այքը ամենաշատն է ուրախանում, քանի որ երբ իր քույրը կվարսի կանցնի փեսացուի տուն, նրա սենյակը ազատ կլինի, նա վերջապես կկարողանա տեղափոխվել հյուրասենյակի դիվանից լիարժեք մահճակալին։ Սերիալը շարունակում է ուրախացնել կենդանի կերպարներով, անկեղծ էմոցիաներով, ցույց տալով, թե ինչպես ավանդույթներն ու արդիական աշխարհը հանդիպում են մեծ ընտանիքի առօրյա կյանքում, յուրաքանչյուր տեսարան լի է հումորով, ջերմությամբ, իսկ կերպարները դառնում են այնքան մտերիմ, որ անհնար է հեռանալ։ Մարդամեքենան կրկին ապացուցում է, որ ընտանեկան պատմությունները կարող են լինել համատեղ հումորային, հուզիչ։